Մեկնաբանությունները թողնում հայ են հայ ժողովրդին Սերյան Օհանյանի միլիոնավոր դոլարների ունեցվածքը։ Առաջին լրատվականա օրերես հրաཔարակել էր իջ ձերքի տակ հայտնված մարտի 1-ի գործից որոշյութը, որտեղ հստակ ներկայացված էր այս գործով առանձքային մեгаդրիալ Ռոբերտ Քոչարյանի եւ նրա ընտանիքի անդամների ունեցվածքը, որոնց գալիս են հերկելու վերջիններից կողմից այն փնդումները, թե իրենք ահրելի ունեցվածքի չեն տնորինում։ Այժմ Ձեր ուշադրության ենք ներկայացնում պաշտպանության նախարար Սերյան Օհանյանի եւ նրա կն աշտոնական է Նշան Փոռոհանյանները եւս մեծ մասշտաբով հերկել են իրենց ունեցած κιմասին հրապարակումները Սերիան Օհանյանն ու իր ինը մի քանի անգամ հայտարարել են որ իրենք վարձով են ապրում Երևանի Ամենահարուստ Վահագնի Թաղամասում եւ այսպես Սերիան Օհանյանը որը հաշվառված է Երևան քաղաքին Ալբանյան փողոցի 98 շենքի 4-րդ բնակարանում նրա անվամբ որպես սեփականություն հաշվառված է 4 հողատարածքներ Կոտայքի մարզի մrկաշեն համայնքում նրա անվամբ է հաշվառված նաեւ վերածնուն հիմնադրամը Սերիան Օհանյանի կնոջ Ռուզան Ն տրանսպորտի առաջին շենքի առաջին բնակարանը Ռուզաննա Խաչատրյան Գուրգենի Աձան զինվորական բժիշկների հայկական ասոցիացիա առողջապահական հասարակական կազմակերպությունը ինչպես նաև Lexus LX 57 մագնիշի 90 NN 900 պետ համարանիշներով ավտոմեքենան Սերյանոժանյանը 2017 թվականին իր հաշվին կանխիկ մուտքագրել եւ ելքագրել է շուրջ 11 միլիոն ՀՀ դրամին համաժեք գումար։ Ռուզան Նախատրյանը 2018 թվականին հասմիկ Մելիքյանից ստացել է շուրջ 160 միլիոն ՀՀ դրամին համաժեք գումար։ 2017 թվականից իր հաշվի համարներից կանխի ելքագրել է շուրջ 401 միլիոն ՀՀ դրամին համաժեք գումար եւ մուտքագրել է 98 միլիոն ՀՀ դրամին համաժեք գումար։ Նշենք, որ սա այն ամենն է, ինչ ներակ պաշտոնապես հաշվառել են իրենց առանով հասկանալի են նաեւ որ կա ներկայացածից գուց ավելին ինչը գրանցված հաշվառված է նրանց ցանոթoverlineկամների anunnerով մասնավորապես մամուլի տարբեր հրապարակումներից կարել եւ բարձել որ սերիան Օհանյանը ԼՀՀ Պաշտպանության նախարար Պաշտպանության բանակի հրամանատար եղած ժամանակ 2002 թվականին քաղաքացիներ Տիգրան Մովսիսյանի եւ Շանտ Ալեքսանյանի հետ ստեղծել է ՍՏՇ Պիրամիդա սահմանապահ պաշտպանատվությամբ ընկերությունը մինչև 2005 թվականն այս ընկերության բաժնետերերի մեջ փոփոխություն է եղել եւ 2005 թվականին Սերյան Օհանյանի հայրը Մuşe Օհանյանը դարձել է այդ ընկերության 55% բաժնետեր Երևան քաղաքի Սայատ Նովա Պողոտայում գտնվող ፒรามիդ անսկզբում գիշերային ակումբը իսկ հիմա Սրճարան Սենդիկետը դարձել 2016 թվականին երբ Սերյան Օհանյանը դերպաշտանության նախարարեր մամուլում հրաཔարագումներ հայտնվեցին այն մասին որ Նավահագնի Թագամասում շեկեղ առանձնատունը կառուցում նա մի հսկայական եւ շեկեղ առանձնատուն ունի Սեվան Ոշագրավ է որ ցսաց 1992 թվականից Սերյան Օհանյանը եղել է զինվորական ծառայության մեջ զբաղեցնելով տարբեր պաշտոններ եւ օբյեկտիվ հարցեցակում թե ինչպես կարող էր նա այդքան ունեցված գազել՝ միայն նախարարի աշխատավարձով։ Դե ի՞նչ հարգելի հայրենակիցներ հետեւություններն արդեն թողնում ենք ձեզ։ Դատախազը կարծում է Քոչարյանի եւ Գևորքյանի դատավորության ձգձգումը հնարավոր է դիտavorialը արվում։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանում այսօր շարունակվեց Ռոբերտ Քոչարյանի եւ Արմեն Գևորգյանի գործով դատական նիստը։ Սակայն սկսելուն պես ընդমিջվեց nist-ը նախագահող դատավոր Աննա Դանիբեկյանը հայտնեց, որ Արմեն Գևորյանի աշխտման լուսինե Սահակյանը տեղեկացրել է դատարանին, որ նախորդին Կապան քաղաքում մասնակցել է 1 կայլ դատական նիստի, որի աշխատանքները նույնն վերջացել։ Պաշտպանը չի կարողացել նույնը վերադառնալ Երևան, իսկ այսօր վերադառնալիս ցակել են տեխնիկական խնդիրներ, որոնց պատճառով նա հնարավորություն չունի նշանակված ժամին հասնել դատարան եւ խնդրում են nist-ը հետաձգել։ Նիստը սկսալու паհին դարևած դատարան չեր հասել նաեւ Ռոբերտ Քոչարյանը նիստն ընդմիջվեց, որբեսի դատարանը པարզի կարող է այսօր Սահակյանը մասնակցել նիստին թե ոչ։ Արմեն Գևորչյանը հայտնեց, որ իր տեղեկություններով մեխենայը խափանում է ելել եւ Սահակյանը խնդրել է այսօր իրեն չսպասել։ Դատական նիստը հետաձգվեց, ainkə կայանա փետրվարի 15-ին։ Նիստից հետո գործով դատախազ Գևորգ Բաղդասարյանը լրագրողների հետ զրույցում անդրադառնալով սույն գործով դատական նիստերի ձգձգվելուն նշեց՝ ված հարի չեմ համարում դալ գնահատական մի բանի, որի մասին տեղեկություններ չկան, մեզ ներկայացված տեղեկություններով կան տեխնիկական խնդիրներ, փաստացի անհնարինություն, ինձ թվում չեմ տալis դրան գնահատական, տալ, եթե դա իրականում այդպես չէ, ապա անհարգալից վերաբերմունք է բոլորի նկատմամբ, ասած նա։ Նարկում ենք հարց համար 12-ը՝ պաշտոնատար անձանց գործունեության ապահովման, սպասարկման եւ սոցիալական ераշիկների մասին օրենքում եւ կից օրենքների փաթեթում դրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին և, օրենքի նախագիծը զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյան, խնդրեմ, պան Մկրտչյան։ Մեծալո բան վարչապետ հարգելի գործընկերներ, ներկաացվող նախագծերի փաթեթի նպատակը դատավորների կենսաթոշակի իդառونکի պայմանների համապատասխանեցումն է, ըստ համանadrական դատարանի 18.06.2019 թվականի 1463 որոշման, ինչպես նաև դատախազների եւ քնչական մարմիներում ինքնավար պաշտոն զբաղեցնող անձանց կենսաթոշակային ապահովության միասնական պայմանների սահմանումն եւ կարգավորման միասնականության ապահով նախագծով առաջարկում եմ կատարել ըստ էությական համանդրական դատարանի որոշման կատարումը, որն ակահամանդրականներ ճանաչել դատավորների համար կեսաթոշակի իդավունք իրացման պայմանների տարբերակված մոտեցումը եւ մենք սահմանում ենք միասնական պայմաններ, ինչ այդ օրենքն ուժի մեջ մտնելը պաշտոնավարող ու կեսաթոշակի իրավունք ծերք վերա, ծեորենք նույնի մեջ մտնելուց հետո կեսաթոշակի իրավունք ծերք վերած անձանց համար վերածնելով սահմանադրական դատարանի կողմից արձանագրված հատրական մոտեցումը նշեմ որ այս նախագիծը նաև բխում է դատավորների անկախությունը այսպես ընդգծող մի շարք միջազգային փաստաթղերից եւ մենք միասնական կարկավորումներ ենք սահմանում նաեւ տվախազների mass-ով ինչպես նաեւ ամբրա գրել են կենսաթոշակի իրավունքի իրացման այնպիսի պայմաններ, որոնք ցեյցան լրացուցիչ սոցիալական երիաշխիքներ են ապահովում, ուսումնասիրվել են նաեւ միջազգային պրակտիկան եւ հաշվի առնվել օրինակ 2018 թվականի եվրոպական տվյալխանձերի խորհրդատվական խորհրդի կողմից ընդունված փաստաթուղթը տվյալխանձերի անկախությունը, հաշվետուականությունը եւ էթիկան, եւ այդ փաստաթղթի հիմնական դրույթներից մեկ օրինակ վերաբերում է տվյալխանձերի, ուրեմն սոցիալական երիաշխիքների օስተյցության պետք է համանման լինի դատավորներին տրվող սոցիալական երաշխիկներին։ Ումանատիպ ղեկավարումներ են համարժեք ղեկավարումներ են նախատեսել նաև քնչական գործառույթ իրականացնող այլ ուրեմն մարմիններին ներգրաված պաշտոնատար ինքնավար պաշտոն զբաղեցնող անձանց համար հակակոռուպցիոն կոմիտե, քնչական կոմիտե, պետական եկամուտների կոմիտե։ Ըստ էության այս նախագծի կարևորությունը անդցվել է նախինում նախորդիվ եւ կառավարության եւ ազգային ժողովի կողմից եւ այս նախագծի մշակմանը մասնակցել են նաեւ ազգային ժողովի մեր գործընկերներ падգամավորներ Վլադիմիր Վարթանյանը եւ Արթուր Դավթյանը։ Խնդրում հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Մկրջյան, խնդրեմ, պարոն Գրիգոր։ Շա կալցիում բար wcharպետ հավելեմ իհարկե շատ կարևոր ասամ հանրահանրական դատանի որոշումը եւ իհարկե մենք հետեւում ենք բայց ես ուզում եմ ասեմ որ հarts շատ ավել է համապարփակ է եւ մենք այդ շրջանակներից դուրս ենք եկել եւ իրոք լուծել են սոցիալական խնդիր այն է մի մեծ խումբ մեր հայրենակիցների թոշակային ապահովման պայմանները էականորեն բարելավում են դա իրավապահ համակարգն է ստերչայ եւ դատական համակարգն է Եվ մեկ աշկանդված չենք եղել եւ այս նախագծի այդտու պատգամավորները այո երկար քննարկել են, մեծ հետել են քննարկել, բայց վերջնական արդյունքը ոչ թե համաժողովական դատարանի որոշումը կատարելնա, որը այդ թվում ոչ միայն, այլ ուղղակի ինք